Ջերմենը շատ հետաքրքիր կերպով կարողանում է սուզումներ իրականացնել։ Հարվածել է հարկավոր, ճիշտ է, հարվածել է հարկավոր, և մենք լսում ենք նաև Վեգների բացականչությունը անկյունից։ Եվս մեկ այդպես։ Չէ, երրորդ ռաունդի ընթացքում Կարոն չափից շատ է բաց թողնում հարվածներ, ճիշտ է, այդ հարվածները արդյունավետ չեն, միավորներ չեն տալու մրցակցին, և վտանգավորել չեն, բայց ուղղակի չի կարելի բաց թողնել այդ հարվածները, հետո դրան կարող են իրենց ասելիքն ասել, պետք է հետաքրքրականացնել գործողության։ Այդպես, էլի է հարկավոր, ռաունդը մոտենում է ավարտին, մի քանի ուժեղ հարված է հարկավոր, լավ էր ներքևից հարվածը, բայց բաց թողեց ևս երկուսը, բրավո, այդպես, ավարտվում է, երրորդ ռաունդը նույնպես շատ վտանգավոր ռաունդ էր և շատ այսպես լարված էր ամեն ինչ, կարծում եմ, որ դուք նույնպես այսպես զգանվել եք հեռուստաէկրաններին, սա շատ դժվար է, պետք է ուղղակի ասեմ, որ ուղիղ եթերում հետևել հայազգի բռնցքամարտիկի մենավարտին, մի տեսակ դժվար է, միգուցե երբ մեծ թվով բռնցքամարտիկներ ունենանք պրոֆեսիոնալ ռինգում, ինչի տենդենսը արդեն իսկ նկատվում է, միգուցե աստիճանաբար մեզ էլ հեշտ դառնա, ասենք ամերիկացիների նման դիտել մենամարտ, որտեղ երկու ամերիկացի են հանդես գալիս, և դա պարզապես ուղղակի երեկոյի մի մասն է ամերիկացիների, մեզ համար դժվար է յուրաքանչյուր անգամ հայ բռնցքամարտիկի մասնակցությամբ մենամարտ դիտելիս, գալի ասել, մենք նույնպես նույնքան էներգիա, որքան վատնում է բռնցքամարտիկը, մենք նույնպես այսպես նստած թեև աթորի վրա, բայց մենք նույնպես վատնում ենք, և այսպես շարունակվում է մենամարտը, Կարոն Մուրադ, Ջերմեն Մաքեյ 4-րդ ռաունդն է, և պետք է հնարավորինս շուտ անցնել գործողությունների, տեսեք, սա մի տեսակ տարբերվում է այս ռաունդը նախորդից, շատ արագ և ակտիվ է սկսվում, կողային հարվածներ են պետք, այդպես, էլի, ներքևից հարվածներ են հարկավոր ձգձգել, և դաթարներ թողնել հարկավոր չէ, պետք է գոնե այդպիսի իրադրությունում, երբ այսքան ձգձգված են հարվածները, հարվածը պետք է անսպասելի լինի և ուժգին, և մի անգամից իր ասելիքը ունեցող, այդպես իրար հետևից ու մի քանի հատ, հակառակ դեպքում այդ դաթարները վտանգավոր կարող են լինել, որտեղ մրցակից ընթացքում հասցնում է աշխատել, երբ ես տեսնեն կարող, բաց թողեց, ափսոս, մենք լսում ենք Կարեն Բուկտուր, Կարոյի իսկական անունը, այսպես ասած անձնագրային անունը Կարեն է, և սրահում մեծ թվով հայեր կան, և լսում ենք այդ շատ հայտնի արտահայտությունը, իրոք որ պետք է աշխատել և թույլ չտալ մրցակցին ոչ մի ավել հարված իրականացնել, այդպես պետք է գնալ բախման, ևս մեկը լավ է, գիտեք սրահում հանդիսատեսը մի տեսակ մոռացել է, որ պետք է աջակցի Կարոյին, և տարվել է մենամարտը դիտելով, որովհետև լուրջ և բավականին դիտարժան է զարգացումները, և ամենակարևորը, որ անսպասելի է ամեն մի գործողությունից հետո ելքը, շատ շարժում բռնցքամարտիկ է Ջերմեյնը, տեսնենք ես, լավ էր, էլի է հարկավոր, լավ է,
շարունակել է պետք։ Եվ անպայման պետք է եզրափակել աջ հարվածով, անպայման։ Չորրորդ ռաունդը, մոտենում է ավարտին, հարված է հարկավոր, եզրափակող, գոնե մեկ ուժգին հարված է հարկավոր, այդպես, այդպես, եվս մեկը, բրավո։ Դժուար է, շատ դժուար է, կարոմ ուրատ ջերեմ են Մակեի Արմենիա TV-ի ուղիղ եթերում, այսպիսի մեն ամարդենք մենք ծուցադրում, Գերմանիայից ուղիղ եթերում ծուցադրելով մեր Հայաշի Բրոնց Քամարտիկի մասնակցությամբ մեն ամարդը, և ես ուզում եմ նշել, որ Արմենիա TV-ն եւս մեկ անակնկալ ունի, չնայած այս անակնկալի մասին ամբողջ քաղաքն է արդեն խոսում, շուրջ մեկ ամիս, ինչ հայտնի դարձավ, որ Արթուր Աբրահամը հանդիպելու է Խորեն Գևորիի հետ, և այսօր վիճարկման է դրված նաև միջին քաշային կարգի աշխարհի չեմպիոնական տիտղոսը, IBF վարկածով չեմպիոնական տիտղոսը, այնպես որ մենք դեռ հետաքրքիր մենամարտի ականատես լինելու ենք, իսկ այս պահին նույնպես շատ լարված իրադրություն է տիրում և ծավալվել Մաքս Շմելինգ Հոլ մարզասրահում, նույնիսկ գերմանացի բոլոր հանդիսականները, ովքեր այստեղ ներկա են, մի տեսակ մոռացել են, որ եկել են նաև աջակցելու Կարոյին, և տարվել են մենամարտով ու շարունակում են դիտել մենամարտը։ Եվ այսպես Կարո Մուրադ, Ջերմեն Մաքեի 5-րդ ռաունդն է ընթանում, դա նշանակում է, որ առջևում 4 ռաունդ էլ կա։ Տեսնենք ինչ է լինելու։ Այդպես, 5-րդ ռաունդը շատ ակտիվ է սկսում Կարոն։ Լավ է, ափսոս ներքևից հարվածը, եվս երկրորդ չստացված հարված։ Դե, պետք է անցնել գործի, այդպես, էլի, ուժեղ, դիմային, լավ է, հոգնել է Ջերեմեյնը, և պետք է անպայման աշխատել, այդպես, լավ է, եվս մեկը, բրավո, պետք է զգուշ լինել, հոգնել է Ջերեմեյնը, և պետք է օգտվել այդ առիթից, այդպես, պետք է գնալ բախման, լավ է, պետք է բաց չթողնել, ոչ մի դեպքում պետք է բաց չթողնել, և պետք է վերցնել խայցը մրցակցի, որովհետև պետք է չտարվել մենամարտով, պետք է ուղակի ժամանակի չուտ վերջացնել այս ամենը։ Սա պետք է լինի հիմնական գաղափարախոսությունը, և մենք լսում ենք նույնիսկ այստեղ ամբողջ մարզասրահում այսպիսի արտահայտություններ են, ուժեղ խփիր, և շատ տեղին են դրանք, մի տեսակ Կարոն, գիտեք, գնացել է Ջերեմեյնի խայցի հետևից, փորձում է դիտարժան գեղեցիկ մենամարտ ցուցադրել, ավելի շատ հարկավոր է ժամանակից շուտ այս մենամարտը ավարտել կամ գոնե առավելություններ դրսևորել ընդգծված հարվածներով մեծ թվով միավորներ վաստակել։ Դե, Երկրորդ ռաունդի ժամանակը սպառվում է, սկիզբը շատ լավն էր, այդպես պետք է գնալ, և հարվածել է հարկավոր, բաց թողեց, 10 վայրկյան ժամանակ է մնում, ուժգին մեկ, գոնե մեկ հարված է հարկավոր, դե, բաց է թողնում, այդպես, բայց բաց է թողնում ընթացքում, ավարտվում է 5-րդ ռաունդը, կարճատև ընդմիջում է մեր եթերում չհեռանաք հեռուստաէկրաններից, հաջորդ ռաունդը 6-րդն է։ Հեռարձակման հովանավորներ, իտալական Բաքսի Աֆրանքանիշի Հայաստանյան ներկայացություն, Գետափի գինու գործարան։ Բաքսին ներկայացնում է համաշխարհային շուկայում ուղիղ եթերում։